ներկայացնեն քերթական պրեմիերան, որն իրականացրել է մեր թատրոնի շնորհալի երիտասարդ դերասան Վարդգես Պարսուկյանը, որն իմիջիայլոց ունի ռեժիսորական կրթություն և երբ առաջարկեց այդ նախագիծը, մենք մեծ սիրով ընդառաջեցինք, առավել ևս, որ դերակատարուհին բոլորիդ կողմից սիրված Նարինե Ալեքսանյանն է։ Հույս ունեմ, որ ներկայացումը ձեզ դուր կգա, դերակատարումը ձեզ դուր կգա, ներկայացման մասին չխոսեմ, դուք այն հիմա կդիտեք և ձեր կարծիքը կկազմեք։ Մեկ անգամ ևս ուզում եմ շնորհավորել Վարդգեսին, սա նրա առաջին գործն է մեր թատրոնում, հուսանք որ վերջինը չի լինի։ Շնորհակալություն։